Ցավոք Հայաստանում այսօր շատ չեն արտադրությունները, շատ չեն աշխատանքի տեղերը եւ այդ պատճառով շատ չեն այն տեղերը, որտեղ կարող ենք շնորհավորել մարդկանց։ Բայց մենք հույսով ենք ու աշխատում ենք այդ ուղղությամբ, որ Հայաստանում ամեն համայնքում լինի այսպիսի արտադրամաս, որ բոլոր համայնքների մեր հայրենակիցները հնարավորություն ունենան, աշխատանք ունենան, աշխատանքի իրավունքը իրենց իրացնեն։ Տեսեք, Արտաշատը բերի հողով լավ շրջան է Հայաստանում, բայց մենք շատ շրջաններ ենք այցելում, որտեղ ոչ բերք են կարողանում ստանան լավ, ոչ էլ աշխատանք է լինում, եւ այդ շրջաններում շատ բարձր է աղքատությունը։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանում աղքատության հաղթահարման համար հիմնական հարցը, որ պետք է լուծենք, աշխատատեղերի ստեղծումն է։ Հուսով եմ, որ մայիսի 1-ը հետագայում շատ ավելի մասշտաբային կլինի, հարյուրավոր արտադրությունները եւ հարյուր հազարավոր աշխատատեղերը, որ մենք ծրագրում ենք կառուցել Հայաստանում, կփոխեն բոլորիս կյանքը եւ կփոխեն նաեւ աշխատավարձերի չափերը, որովհետեւ մրցակցությունը, նոր աշխատատեղերի ստեղծումը, գործարանները կսկսեն մրցակցել պրոֆեսիոնալ աշխատակիցների համար։ Նաև ուզում եմ բոլորիդ շնորհավորեմ եւ ցանկանամ, որ մենք ապրենք այնպիսի երկրում, որ զբաղվածությունը չլինի մեր խնդիրը, որ աշխատավարձերը չլինեն մեր խնդիրը, այլ լինի մեր խնդիրը երկրորդական, երրորդական հարցերը։